Միր վիրավոր զինվորի պատմություն, անանուն։ Երիտասարդ ու մասին գրում եմ կետային զինծառայողեր։ Բարձրահասակ, շատ գեղեցկատեմ դրական բարի կամեցող։ Նրան փոքրուց եմ ճանաչում, սիրով էր ծառայում մեր Արցախում։ Պատերազմի գույժը շատ ճակատագրեր խեղեց, չխնայեց նաև այս տղային։ Կարծում ենք չի ապրի, ամբողջ ծնոտը վնասվել էր, 12 ժամ տևեց վիրահատություն և բժիշկները 56 մանր կտորներից խճանկարի նման դեմքը հավաքեցին, տղայի կյանքը փրկեցին, որի համար շնորհակալություն և խոնարհում։ Բժիշկներն ասացին, որ 6 ամիս պետք է դեմքը ընտելանա ծնոտի ներսում տեղադրված երկաթներին, որից հետո կկատարեն պլաստիկ վիրահատություն։ Տարուց ավել է անցել։ Չպատմեմ են տասնյակ այցելուները, նախարարություն ու վարչապետին գրված նամակները, դռներ դուռ ընկնելը։ Շատ բան է շարքից չպատմեմ։ Հիմա հարցը կայանում է նրանում, որ վիրահատությունից նախարարությունը հրաժարվում է, պատճառաբանելով, որ գումար չկա։ Ցավոտ բան եմ ասում, բայց երևի պետք է զոհվեր, որ մեծարենք, փառք տանք, երկինքնայինք և շնորհակալություն հայտնենք նրան, որ մենք կանք նրա շնորհիվ։ Պետությունն էլ կփոխհատուցեր նախատեսված 10 միլիոն դրամով, մի լավ խաշքար կկառուցենք ցայտաղբյուր, որ անցորդը ջուրխմի ու էլի օրհնի։ Իսկ նա ողջ է, դեֆորմացված դեմքով, կես մարդ դարձած ապրում է ու սպասում, որ մի օր բախտը իրեն կժպտա և իրեն կվիրահատեն։ Ահա որ նիհարել է, ցավեր ունի ու այդքանով հանդերձ փորձում է այստեղ այնտեղ աշխատել, որ փոքրի շատ է թեթևացնի ընտանիքի հոգսը, քանի որ բազմանդամ ընտանիք է և վարձով են ապրում։ Իսկ ամենասարսափելին այն է, որ ընտանիքը նաև զոհված հերոս ունի և խաշքարն ու ցայտաղբյուրն էլ արդեն կա, իսկ եղբայրը չկա։ Արդյոք շատ չի մեր ընտանիքի համար ճակատագրի կողմից նախատեսված պարտքը հայրենիքին։ Միգուցե այսպիսի պատմությունները շատ կան, բայց ես մեկը իմ հարազատինն է և ես բարձրաձայնում եմ, բայց կրկին ոչ թե բողոքելու, այլ լուծումը գտնելու համար։ Վիրահատությունն արժե 2.5 միլիոն դրամ։ Բժիշկներն ասել են, որ վիրահատությունը անվճար կան են, բայց այս գումարը նախատեսված նյութերի համար է և վիրահատությունը բավականին բարդ է։ Հիմա խնդրանքս իմ սրտացավ ընկերներին, ովքեր գիտեն նմանատիպ դոնոր կազմակերպություններ, որոնք հոգում են զինհաշմանդամների այսպիսի խնդիրները, խնդրում եմ նշեք մեկնաբանություններում, շատ օգնած կլինեք, նաև եթե կիսվեք ձեր էջերով։ Ես գիտակցում եմ, որ սա փոքրիկ Facebook-յան դրամահավաք կազմակերպելով լուծվող հարց չէ։ Բոլորը գիտեք, որ սատարում ենք գործող իշխանություններին, անկուսակցական եմ, հեղափոխության առաջին իսկ օրվանից սատարել եմ և հավատարիմ եմ մնացել իմ սկզբունքներին, այն ամենը, ինչ անում եմ երկրիս համար, անում եմ աշահախնդիր և իմ հնարավորությունների չափով փորձում եմ սատար լինեմ իմ վիրավոր, բայց ոչ մնացած պետությանը, քանզի ես ինձ տերին եմ համարում իմ երկրի և պատասխանատու եմ թե ձեռքբերումների, թե ձախողումների համար։ Այս հատվածը գրեցի այն ինքնահաստատվող դիվանա ռազմաքաղաքագետ Մասսայի համար, ովքեր առանց հրավերի ժամանում են իմ էջ և իմ գարումների մեկնաբանությունները փնովում են գործող իշխանություններին։ Գրեցի, որ կարդան ու գոնե հիշելով գրառումը, հոգու հայրի է ասույթը, ձերս մնան իրենց մտքի գոհարները այս գարման տակ շարադրելուց։ Գարմանս նպատակը ելքը գտնելն ու տղայի վիրահատության հարցը լուծելն է։ Նա եղել է ռազմիդաշտում, նա կռվել է։ Դրվակներ պատերազմից չկրեմ, կռվել է մինչև վերջին փամփուշտը և կիսատ, բայց վերադարձել է։ Նա միլիոնավոր հայերից մեկն է և նա կա։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է կատարել Ստելա Սարուխանյանը։ Armpublic.com-ը գրում է. Արտյոք Սերսարքսյանը հաստատում է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի սկանդալային հայտարարությունը, որ քարոռիա պատերազմը կանգնեցվել է ինչ-որ խոստումների դիմաց։ Այդ դեպքում ինչու՞ է կայացել Իլհամ Ալիևի, Վլադիմիր Պուտինի հետ նրա պայմանավորվածությունը։ Արդյոք 44-օրյա պատերազմի առաջին օրերին Սերգեյ Լավրովն այդ պայմանավորվածությունն էր ակնարկում, երբ ասում էր, թե հայկական կողմը գիտեր, որ վաղ թե շուտ այդ շրջանները Ադրբեջանին պետք է վերադարձնի։ Եթե դա էր Նիկոլ Փաշինյանին թողած Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունն ու կետը, այդ դեպքում, երբ ՀՀԿ-ն մեծից փոքր մի կողմից Նիկոլ Փաշինյանի մեղադրում էր հողերը տալու մեջ, կարծեք թե Սերժ Սարգսյանի բանավոր պայմանավորվածությունն է կատարելու մեջ, մյուս կողմից պահանջում էր բանակցությունները շարունակելու իրենց թողած կետից, ուզում էր, որ հողերը տրվեն թե չտրվեն։ Փաշինյանը կատարի թե չկատարի Սերժ Սարգսյանի պայմանավորվածությունների կատարումը, և վերջո ինչ էին ուզում։ Երբ Սերժ Սարգսյանը պատերազմից անմիջապես հետո հայտարարում էր, որ եթե չլիներ հեղափոխությունը, ինքը Լավրովի պլանով կլուծեր Արցախի հարցը, իսկ այ Փաշինյանը դեմ է եղել Լավրովի պլանին, ակնարկում էր, որ Փաշինյանը սեպ է խրել հողահանձման եռակողմ բանավոր պայմանավորվածության մեջ։ Օգոստոսին ու սեպտեմբերին պատերազմից առաջ ումից էր տտնջում Ալիևը, թե իրեն խոստացել ու խաբել են և շրջանների
դեկուպացիա տեղի չի ունեցել։ Տրտանջում էր Սերժ Սարգսյանից, թե Նիկոլ Փաշինյանից։ Եթե Արցախյան 44-օրյա պատերազմի ողբերգության ու աղետի տակ այսքան կեղտ ու անպատասխան մութ հարցեր կան, ինչ հեքիաթ էր պատմում Սերժ Սարգսյանի ցկյանս տանդեմ Ռոբերտ Քոչարյանը, երբ ասում էր, թե Հայաստանն ու նրա իշխանությունները Տավուշյան էսկալացիայով ու Ստեփանակերտյան Արցախը Հայաստան է եւ վերջ հայտարարությամբ սադրեցին պատերազմը եւ որ եթե ինքը լիներ իշխանության, հույս կտար Ալիևին։ Ինչու պետք է այս ամբողջ նորեմի համար դաժանքին վճարեին մի ոչ ազգու սերունդ։ Ինչ պայմանավորվածությունների մասին է խոսքը։ Ստյոպա Սաֆարյան։ Մարտիոսյան Հովանեսը գրում է. Քաղաքական բոլոր հոսանքների հետևորդները սպասում են, թե իրենց հակառակ ճամբարից ով ծիծեռնակաբերդում կամ եռաբլուրում կժպտա, որ խայտառական են։ Բումերանգի պես բան է, որովհետև բոլորի հետը լինում է, որովհետև ժամանակը եւ տարածքը իրենցն են անում։ Եթե մարդ անկախ նրանից աջակից հեղափոխական, ցախ աճ, կենտրոնամետ եւ այլն, անհնար է, որ ձեր ծիծեռնակաբերդի բոլոր աստիճանները ողբալով բարձրանա։ Դա մեծ տարածք է, հաճախ մարդիկ կտրվում են, թե ուր են եկել։ Եռաբլուր է դա, ժամանակի հետ այդպեսի դառնալու։ Երկար քայլելու, մտորելու ժամանակ մարդիկ կարող է մտովի կտրվել պահից ու տեղից։ Ով հետս համաձայն չի, թող չվիճի ու մնա իր կարծիքին, բայց ամոթին, եթե ստում է, փարիսեցիություն է անում։ Ամոթ նրան, ով թաղման ժամանակ ժպտացել է ու հիմա սևավորի դերի մեջ է մտել։ Ձեր գաղափարակիցը կլինի, թե հակառակ ճամբարի ներկայացուցիչ էտ է ժանվարկաբեկման մեթոդը մի կիրառեք, բումերանգի հետ է գալու։ Բոլորն են մարդ են։ Հասկանալի է, եռաբլուր ուրիշ է, վերքը թարմ է, բայց այնքան թարմ չէ, որ մարդիկ պայտակ մտքերի մեջ ընկած չկտրվեն իրականությունից։ Ես չգիտեմ, թե քանի դարին քրիստոնյա, բայց ես վերջերս Facebook-ում փարիսեցիության աղանդի հետևորդների ենք նման։ Շող Մովսիսյանը գրում է. Հիմա էլ ասում են, թե Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնացու Վահագն Խաչատուրյանը Նիկոլի կամակատարն է։ Ճիշտ է, ու դավաճ չի, եւ գիտեք ինչու, որովհետեւ Նիկոլն էլ իր հերթին հայ ժողովրդի կամակատարն է, այնպես որ ավտոմատ ստացվում է, որ թե Հայաստանի Հանրապետության վարչապետը, թե Հայաստանի Հանրապետության նախագահը հայ ժողովրդի կամակատարներն են։ Ի տարբերություն Քոչի, Սերժի եւ Արմեն Սարգսյանի, այսինքն Հայաստանի ղեկավարությունը հայ ժողովրդի կամքը կատարողն են, մի բան, որը երբեք մեր ժողովուրդը չի տեսել։ Ռոբիկ Խարամյան Դավիթ Ղամբարյանը գրում է. ՀՀ առաջին նախագահից հետո մինչև Թավշյա հեղափոխությունը Հայաստանը ոչ նախագահ ունեցել, ոչ վարչապետ եւ ոչ էլ խորհրդարանական մեծամասնություն։ Երկիրը 20 տարի բռնակավթած է եղել Ղարաբաղյան գիշատիչ կլանի կողմից։ Խնդրում եմ, Ռոբիկի, Սերժի եւ նրանց կողմնակից մյուս ճիվաղների մասին խոսելիս օգտագործեք իշխանական ու պետական այս կամ այն աթոռը բռնակավթած երկրի թշնամի արտահայտությունը։